Aveam ghericinele licenței țărcăvele în Borșachi și am pietat și am jampiet, e vin și ne-am luțin ca licenția vă era ca mereu. Ai spahin unec, avea închiriciun, vă în analgel, ca lucrat fișnări, dacă n-a stat de pe Europa. Շնորհակալություն, ես կփորձեմ կարճ պատասխանել, հա, քանի որ դեռ բազմաթիվ հարցեր ունենք։ Ուրեմն, ավիաընկերությունները լիցենզիայից զրկվել են ժամանակավոր։ Եվ կարող են վերականգնվել այդ լիցենզիաները այն պարագայում, երբ կոմիտեն պատրաստ կլինի կատարել իր վերահսկողական ֆունկցիան։ Հստակ հարցեր կան նաև ինչ ժամկետում, մենք բնականաբար չեն կարող ասել ինչ ժամկետում, որովհետև մի շարք խնդիրներ կան, որոնք նաև խոչընդոտ են հանդիսանում խնդիրների լուծմանը, նույն COVID-19-ը հնարավորություն չի ընձեռնում հիմա սկսել համ օտարերկրյա իշխանությունների հետ, համ մեր ներսի մասնագետների հետ քննարկում և կատարել աշխատանք։ Իհարկե որոշակի քայլեր հիմա էլ արվում եւ նաեւ արվելա նոյեմբերից հետո, բայց հստակ ես չեմ կարող խոսալ ժամկետների մասին, բայց բոլորս պետքա եւս մեկ անգամ արձանագրենք ու հաստատենք, որ հնարավորինս շուտ մենք պետքա դուրս գանք այս ստեղծված իրավիճակից։ Եվ ինչ վերաբերվում է ավիաընկերություն ունենք թե ոչ, չունենք ավիաընկերություն, որովհետև ընդամենը երկու ավիաընկերություն ունել կար Հայաստանում գրանցված օդանավշահագործողներից, որոնք դիմել էին այդ ուտվությունը ստանալու համար, և փաստացի դադարեցվել է։ Սակայն կա որոշակի ուրեմն թույլտվություններ, որ ավիաընկերությունները կարող են թռիչներ իրականացնել մարդասիրական, բժշկական, պետության կողմից տարհանման նման նպատակներով երկու ավիաընկերություններն է կարող են իրականացնել թռիչներ դեպի Եվրոպա, նորից կը։ Եվ այդ օրինակը իրականում ենք ունենք, որ կազմակերպեցին չվերթը, օրինակ Իտալիայից դեպի Հայաստան, այդ չվերթը իրականացրեց Atlantis European Airways-ը։ Եվ խոսքը գնում է միայն Եվրոպական միության անդամ պետությունների մասին, այլ ոչ թե այլ պետությունների։ Հիկին Ռևազյան, նշված ավիաընկերությունները եվրոպական որոշ ուղություններով են չվերթներ իրականացնում և ինչ է լինելու արդեն պլանավորված չվերթների հետ լիցենզիայից զրկվելուց հետո։ Արդեն իսկ պլանավորված չվերթների հետ կապված ինձ թվում է պետք է այդ հարցը հղել հենց ավիաընկերությանը, այսինքն եթե տոմս ունեք ավիակամպանիա Արմենիայով և այդ չվերթը չեղարկվելու է, դու պետք է ուղիղ կապի մեջ լինեք ավիաընկերության հետ կամ այն կառույցի հետ, որտեղից դուք այդ տոմսը գնել եք։ Բայց իրականում հաշվի առնելով COVID-19-ը, արդեն իսկ բոլոր չվերթները դադարեցված են, այսինքն առանց այս խնդիրը մեկը օդանավերը կանգնած վիճակում են այսօրվա դրությամբ։ Շնորհակալություն Տիկին Ռևազյան, նշել եք, որ Հայաստան ինքնիշխան պետություն է և որևէ կարգից չի կարող զրկել ՀՀ օրենքով գործող պետական կառույցին իր լիազորությունները կատարելու իրավունքից։ Սակայն Արմենիա ավիաընկերությունը հերքել էր ձեր խոսքը։ Ավիաընկերությունը հայտարարել էր, որ ստացել է միջազգային թռիչներ իրականացնելու արտոնագիր, բայց քանի որ քաղաքացիական ավիացիայի կոմիտեն ընկել է սև ցուցակ, հետևաբար իրենց ավիաընկերության սերտիֆիկատը ևս դադարում է գործել։ Կխնդրենք մանրամասներ, թե Մենք այդ հարցերին արդեն պատասխանել ենք, մենք որևէ հերքում չենք տեսել մեր ասացին, որտեղ ավիակամպանիա Արմենիան տեղյակ է, որ պետությունը չի կարող ընկնի սև ցուցակում, բայց բացատրել ենք իրավիճակը, հա, որ իրանք թույլտվությունը կորցրել են այն հետևանքով, որ կոմիտեն չի կարողացել պատշաճ ստուգումներ իրականացնել, բայց այդ հարցերին արդեն պատասխանել ենք մենք։ Տիկին Ռևազյան, վարչապետի նախին խորհրդական Հակոբ Ճաղարյանը հայտարարեց, որ EASA-ի զեկույցում գնահատականը տրված է քաղաքացիական ավիացիայի կոմիտեին, Հայաստանի ավիացիոն իշխանությունների վականիշին է վերաբերում, ինչի պատճառով էլ երկու ավիաընկերությունները զրկվել են ԻՑԶ-ից։ Նույն հարցն է ինձ թվում, հա։ Ինչ ազդեցություն կունենա հայկական ավիացիայի վականիշի վրա։ Նայեք, հետևանքներ է քայլի, կարող ենք ասել, որ մենք այսօրվա դրությամբ ունենք
aviakampania Armenian vor mi canuna vor chverte irakanatsnum depi Lyon. Եթե նայենք ամբողջ տարվա կտրվածքով, մոտավորապես երկու չվեր շապատական։ Եվ ավիանկերությունը իրականացնում է չարտրային չվերներ ամառային սեզոնը, հա, հիմնականում տենց հուլիս, օգոստոս ամիսները։ Այդ չվերները արդեն չեն կարողանա իրականացնեն, որտեվ կոմերցիոն չվերներ են։ Իմ կարծիքով ամնա լուրջ հետևանքը, որ ես ամեն ինչը կունենա, դա ավելի շուտ մեր ամնի հետակապված, հա, ռեպուտացիայի հետակապված, բայց որ լուրջ ազդեցություն ունենա մեր օդանավականի վրա կամ մեր ուղևորը հոսքի վրա, դա չի ասի ընդհանրապես, որովհետև պարզ պետք է լինի ես ամեն ինչը, որ սա վերաբերվում է մեր Հայաստան գրանցված ավիաընկերություններին և ոչ այլ չվերթները, որ իրականացնում են դրսի ընկերությունները։ Շնորհակալություն, Տիկին Ռևազյան, ինքներդ որպես ղեկավար ձեզ պատասխանատու համարում եք ստեղծված իրավիճակի համար։ Ինչպես ես նշեցի սկզբանը, քաղաքականացնել, ասել, անձնավորել ու մեղտն այս ամեն ինչը, դա սխալ է և դա վերաբերում է ինձ էլ, բայց պարզ է, ես կառույցի ղեկավարն եմ և ես ինձ պատասխանատու եմ զգում, բայց ավելի շատ պատասխանատու եմ զգում, որ խնդիրը լուծեմ, հա, ոչ վերցնեմ այդ ամբողջ բեռը, որ ինչ խնդիր եղել է քաղաքացիական տատրիկի մեջնա, բայց ավելի շուտ, որ հիմա ես եմ այս կառույցի ղեկավարը և ես եմ պատասխանատուն այս լուրջ խնդիրը լուծելու համար և պատրաստ եմ ու մենք գիտենք ինչ կոնկրետ քայլեր պետք է անենք, որ կարողանանք խնդիրները լուծենք։